Բարև ձեզ, հարգելի ներկայացուցիչներ, սկսենք մեր հերթական հաղորդումը։ Մոտավորապես 4 օր է ես պատրաստվում եմ մի հղման պատասխանին, այսպես ասած, որտեղ ծանր պարտականություն է դրված ինձ մեր հաղորդումներին հետևող հայրենակցի Հայկ Գրիգորյանի կողմից։ Նա մի հղում էր գրել, դուք ծանոթ եք, եթե կարդացած կլինեք, որով պահանջում էր ես ինչ-որ մինչև վերջ, նույնիսկ եթե պետք լինի 10 հաղորդում անցկացնեմ, միայն պարզաբանեմ, թե ինչ-ինչոց էր ընդհանրապես և ավելի հասկանալի դառնա լույս աշխարհ իր գործներության, այսպես էր տողերի հետևում թաքնված միտքը, որ ես սիրով կատարում եմ։ Սկզբից կարդամ նամակը, բայց մինչև նամակը կարդալը ձեզ մի ծանոթություն անեմ։ Այս օրերին, երբ որ ես չէի երևում, ծանր գործի մեջ էի, ճիշտ ասած։ Հանկարծ նկատեցի, պատահական, պատկերացրեք, մի տարի անցել է, մի տարի ու կես, երբ չեմ անդրադարձել դրան, որտեղ հաղորդումները անցած երբեք չեմ դիտում, չգիտեմ ինչի մասին է խոսքը, բայց հանկարծ տեսա, որ մեկը մտել է արխիվ և մի հաղորդում է կանչել։ Գնացի ես էլ այդ հաղորդումը ընտրելու, նայելու, լույս աշխարհի արխիվի մասին է խոսքը, տեսա այդ հաղորդումը չկա։ Ասեցի ես, ոնց ա մտել, ինչու ա մտել, ու չկա այդ հաղորդումը։ Հարևանը նայեցի, նայել չկա։ Եվ այդպես ամբողջ արխիվի 2011 թվականից մինչև հետ դեպի 2006 թվականը, պատկերացրեք ինչքան արխիվ անում, չէ, 5 տարվա արխիվ, մոտավորապես 1000 հաղորդում ես գիտեմ, թե կա լույս աշխարհում դրած, բայց դու միաս այդ հաղորդումները չկա։ Հետազոտեցի, թե մինչև երբ չկա։ Ուրեմն 2006-ից մինչև 2011 թվականի նոյեմբերը չկա։ Դա այն օրն էր, երբ որ մեր լույս աշխարհ կայքեջը փչացրեց մի ազդավորություն, որը հատկապես խցկվել էր լույս աշխարհ, ամիսներով մեր հետ հաղորդումներ էր անցկացրել, Քաջիկ անունով մի ազդավորություն, բայց հետո այս քանի օրը ես տեսա, որ նա Քաջիկ չի, այլ Արտակը անուններ փոխել է հավանաբար։ Եվ Ազատ գոտի հաղորդման մեջ սուրբ-սուրբ խոսում էր, բայց դու միաս այդ ճանապարհների ավազակը, հատուկ թափանցելը, հատուկ ազդարարությամբ, որ փչացնի լույս աշխարհի կայքեջը, և նա փչացրել էր, պարզապես 2011-ի նոյեմբերից հետո, և նորից ես շարունակեցի կայքեջի աշխատանքները, ուշադիր չէիք, որ 5 տարվա արխիվն է ոչնչացրել այդ կրոնական խաչակրած արշավանքների, որտեղ հավատացյալ էր խիստ նա իր ելույթների մեջ։ Կգտնեք, կտեսնեք նրան նկարը արխիվների մեջ, այդ թվերին կերևա, ավելի մոտիկից կտեսնեք, շատ կասկածելի ազդավորություն էր, բայց դե ինչպես ասում են, մենք ներում ենք նրան մեղքերը, որովհետև երևի տառապել այդ սրիկայությունը անելուց, ինչպես Հուդան ասենք, հետո տառապեց, չէ, բայց հիշեցնեմ, որ լույս աշխարհը ինչի մասին ասես խոսում էր, ով ասես խոսում էր, ադմինիստրատորները գալիս էին աշխատում, և այդ տղան էլ ադմինիստրատոր դառնալու էր, որ փասվորդը տվել են նրան, որ ինքը մտել է արդեն մայր կայքեջը, իշմեք ես, որ ասում էի, ադմինիստրատորները շատ վտանգավոր են, եթե նրան կուզեն կավիրել լույս աշխարհը, այդ ասելուց, ես այդ ամիսներ առաջ եմ ասել, ուշադիր չեմ եղել, որ արդեն նրանցից մեկը ավիրել է ու հեռացել է, արխիվն է ավիրել, և ինչ աշխատանքներ կար նրա մեջ, և այդ արխիվի 2 օրինակը հիմա որ դրված է լույս կայքեջում, 2006 թվականի մայիսին Արմավիա ավիուղու վթարի բեկտաբանումն էր իմ կոմից, և հետո նրանց հետո էլի հաղորդումներ կա, այդպես հայրուրներով հաղորդում կա,
մեկը մյուսից հետաքրի։ Ես սկսեցի նայել այդ հաղորդումները եւ ինքս դարձա լսող։ Երկար ժամանակ լսում էի եւ զարմանում էի, թե ինչ հետաքրքիր բաների մասին ենք մենք խոսածը։ Գիտության, բժշկության, կրոնի, տեխնիկայի դեպքերի մասին։ Առանց խտրականության քաջի քաջնազարը բոլորը ջնջել էր կայքեջից եւ հեռացել։ Հիմա գնում եմ դրա վերականգնման աշխատանքները։ Դրա համար ես տեղափոխում եմ դա մեկ ուրիշ կայք սերվերի վրա, YouTube-ի վրա հիմնականը, այդտեղ դուք կտեսնեք նաեւ YouTube-ի վրա, բայց նաեւ լույս աշխարհում դա կլինի։ Հերթական արխիվի տեղերում, բայց կլինի։ Հիմա մի քանիսը առաջ տված այսօր եմ հաղորդում, այս օրերի մասին, որ տեսնեմ ինչպես է դիտվում որակը եւ այլն, բայց դրանից հետո նա կտեղափոխվի իր տեղը եւ դուք կմտնեք արդեն լույս աշխարհի հերոստա տեսության արխիվը, որտեղ ամեն օր մի հաղորդում կա։ Կծանոթանաք, որ 2005 թվականից նույնիսկ ես վարել եմ առավոտ հաղորդումը 26-րդ տարիքում 10-ից 11-ը, հետո նոր լույս աշխարհի է վերածվել այդ ամենը, երբ որ իր սրտի գործողության ենթարկեցի, եւ այսպես։ Բայց այդ բոլորը տեսնեք, որ շատ հետաքրքիր է։ Նրանք, որոնք որ ուզում են ծանոթանալ իմ գործնեության հետ, այդտեղ այդ խոսակցությունների ժամանակ կտեսնեք, թե այս թվին ես ինչ էի խոսում, այն թվին ինչ էի խոսում, հետո ինչ էի մանևրում, հետո ուր հասա, եւ այդ բոլորը նայելով, որը ձեզնից կխլի ամեն հաղորդումը մի ժամ, երբեմն ավելի։ Դե դուք գործնականորեն հնարավորություն չունեք այդ բոլորը տեսնեք, որտեղ պիտի նայեք 1000-ից ավելի ժամ, 24 ժամ նայեք, պատկերացրեք, քանի օր պիտի նայեք, չեք կարող։ Ավելի լավ է բարձրանալ, ասենք, հիմալայանյան դերները, քան թե այդ հաղորդումները սկսեք 2006 թվից նայել, թե ինչ եմ խոսացել, ինչի մասն եմ խոսացել, եւ դրանով գաղափար կազմեք, թե ես ինչ գործնեությամբ եմ զբաղվել։ Ավելի լավ է, ես ինքս այդ բոլորը, չնայած փաստացի կա, եթե դուք այդ հաղորդումները նայեք 1000-ից ավել, կտեսնեք, ես ինչ գործնեությամբ եմ զբաղվել, թե ինչպես եմ մանևրել, ինչի նկատի եմ ունեցել, այդ բոլորը հստակ կերևա, որպես ճշմարտություն, բայց դա ձեզ համար ահռելի տանջակ կլինի։ Դրա համար ես այդ բոլորը իմի գբերեմ իմ ելույթների մեջ, ոնց որ Հայկ Գրիգորյանն էր ասել, թե կուս 10 ելույթ եմ, 10 ելույթի մեջ, ինձ թվում ավելի կարճ կլի, որտեղ շատ խիտ կասեմ, որտեղ պետք է պիտի անցնեմ առօրյայի, մանավանդ 10 օրերի, այսօր ամսը 8-ն է, ապրիլ 2013, վաղ արդեն 9-ն է, Ռաֆի Հովանեսյանի վերջնագրի ժամկետը լրանում է, Սերժ Սարգսյանը պետք է երթում տա, խառ օրեր են։ Այսօր ես հաղորդումը անեմ, թեկուզ երկու հատ անեմ այսօրվա եւ վաղվա համար, եթե շարունակելի մնա, հետո կշարունակեմ ամեն օր, որպեսզի բացատրեմ իմ գործնեությունը, ով եմ, ինչ եմ, որտեղից առաջացած եմ, ինչ եմ ուզում վերջապես, ինչ եմ անում հիմա, լավ եմ անում, թե վատ եմ անում, կամ ինչ է իմ նպատակը գործնեության։ Սա հոբբի է, ինքնանպատակ, թե ինձ տանջում եմ պարզապես մազոխիստական նկատառումներով։ Այս հարցերը կարևոր են ձեզ համար, որտեղ ձեզ պարզ ասեմ, այսօր իմ գործնեության մասին, որովհետև քաղաքական ուժ, ուսակցությունները բոլոր տեսակի հայկական պատկերացում չունի, չի կարող կողմնորոշվել, թե վերջովերջո ես ուր եմ տանում իմ հաղորդումների նպատակը, ովքեր են կանգնած իմ թիկունքում, ինչ ֆինանսներ են գործում, վերջովերջո ով է տերը այս լույս աշխարհի։ Սա նրանց շատ է տանջում, փորձում են հասկանալ, որպեսզի գոնե պատկերացում կազմեն, չի հաջողվում, որտեղ ես այդ մեթոդներով արդեն Սփյուռքում գործող բոլոր կուսակցությունների փակել եմ, նրանք չեն կարող կողմնորոշել, թե Քիրեմիջյան Ստեփանը իր հաղորդումները ուր է տանում։
որովհետև անհասկանալի է։ Նրանք բաժանվել են երկու մասի եւ իրար հակառակ են։ Վիճում են թե ես հակաես եմ, թե հակայեն եմ իրենց մեջ։ Նույնը Հայաստանում է։ Նախարարություններում նայում են, կառավարությունը նայում է։ Սերժ Սարգսյանն էլ նայում, Ռաֆի Հովանեսյանն էլ նայում, Պարույր Հայրիկյանն էլ նայում։ Բոլոր, որոնք քաղաքական գործիչներ են, լույս աշխարհը նայում են, բայց ոչ մեկը չի հասկանում, թե վերջի վերջո ինչ հիմունքներով աշխատում լույս աշխարհը։ Նույն ձևի հանրությունը, բայց ես հանրության համար կբացատրեմ, թող իրենք էլ լսեն, միգուցե օգտակար լինի նրանց համար։ Կարդամ Հայկ Գրիգորյանի պահանջագիրը ընձանից, որ պիտի բացատրես, ես ինչ պատմություն եմ։ Հարգելի Քիրեմիջյան, գրում է Հայկ Գրիգորյան, շնորհակալություններից անցնեմ հարցերին։ Շնորհակալություններ հայտնում մի այլ նամակում, այսպես գովերքումներով հանդերձ, բայց անցնում է արդեն հարցերին։ Իմ կողմից նկատեմ, գրում են, որ լույս աշխարհը մեր հայկական թե հեռուստատեսային եւ թե սոցցանցային այն լրատվատեսակներից է, որը աշխատում է հետադարձ կապով, այսինքն ինչպես դուք եք ասում, լինում են հղումներ եւ այդ հղումներից դուք որոշում եք, որ հարցն է հրատապ եւ ըստ դրա պատասխանում եք տվյալ հարցին։ Շատ ճիշտ է, հարգելի Հայկ, որովհետեւ հետադարձ կապով չաշխատող որևէ համակարգ, դա լինի կիբերնետիկայի մեջ, ավտոմատիկայի մեջ, գիտության մեջ, քաղաքականության մեջ, գրականության մեջ, եթե հետադարձ կապ չկա, ամենահասկանալին գրականության մեջ է, չէ՞, գրականության մեջ ինչ հետադարձ կա։ Գրողը գրում է, ընթերցողը կարդում է, եւ կարդացած տպավորությունը գրողի ականջին է գալիս։ Սա հետադարձ կապն է, թե իր գրածը բանի պետք էր, թե չէ, ինչն էր սխալ, ինչն էր ճիշտ։ Հետադարձ կապ, անպայման ստեղծողը, միջոցը պիտի իմանա այդ միջոցը ինչպես է աշխատում եւ համապատասխան կարգավորման բլոկ սարքի այդ միջոցի ավտոմատ կառավարման համար, այլապես չի լինի։ Դրա համար լույս աշխարհը, քանի որ ես գիբերնետիկ եմ, Հայկն էլ ասում է, դուք հետադարձ կապով եք աշխատում, բա որ հետադարձ կապ չլինի, քու խոսացածները ինչ կիմանաս, ինչի մասին ես խոսում, ում վրա է ազդում, ինչ ես արտադրում, արդյոք դրական է, բացասական է։ Ես բոլորը պետք է իմանաս։ Ուրեմն լրատվության մեջ ես մտցրել եմ իմ տեխնիկական գիտությունը։ Հետադարձ կապով չաշխատող լրատվամիջոցները ավելի լավ է փակվեն։ Հայաստանի բոլոր լրատվությունները հետադարձ կապ չունեն, եթե դուք նայեք, ոչ հեռուստատեսությունը ունի, ոչ լրատվություններ ունեն, պարզապես նրանք աշխատում են մթագնել, պարզապես ստիպել, առաջնորդվելով, եթե սուտը շատ անգամ կրկնում ես, ճշմարտություն ա դառնում, ես երևույթով, որը նույնպես մեթոդ է, իհարկե ագրեսիվ, նվաճողական, կեղծ, ժամանակավոր եւ ժամանակավրեպ մեթոդ ա սա, բայց աշխատում ա ժամանակի կարճ հատվածներում, որից հետո հիասթափություն անում ու կործանվում ա այդ սիստեմը, սիստեմը կործանվում ա։ Ուրեմն այստեղ նա գրում ա, ես էլ ասեցի այո, այդպես է, նա ասում է, նկատեմ նաեւ Հայկ Գրիգորյանը, որ ձեր հաղորդումները նայում ենք ոչ թե նրա համար, որ ինչ-որ թեմա է առաջացել եւ դուք խոսում եք դրանից, այլ այն բանի համար է ենք նայում, որ տեսնում էինք եւ զգում ենք տրամաբանելու եւ յուրօրինակ տրամաբանության կծիկը քանդելու կամ կծիկին ճիշտ մոտենալու ձեր մեթոդը։ Ես հիացած եմ Հայկ Գրիգորյանի իմ վերաբերյալ այդ մեկնաբանության, տրամաբանություն, առեղծվածը, պարամետրերը քանդելու, մեկ-մեկ հասկանալով, ես մեթոդը ասում,
Սա նույնպես բխում է իմ մասնագիտությունը։ Այսինքն ձեր հաղորդումներին մասնակիցներով ձեռք ենք բերում հարցին տարբեր կողմերից մոտենալու մեթոդաբանություն։ Իմ հարցերս էլ կլինեն այսպիսի։ Հարցերս կունենան կծիկի ձև և կծիկը անպայման քանդելու կարիք։ Ներկայացնեմ կծիկս։ Սկսեմ նախկին նախագահի թեկնածու, այժմ երկարամյա կալանքի տակ վերցված էպոսագետ Վարդան Սետրակյանի մասին։ Մարդ, որի քարոշչությունը նախագահական ընտրությունները սկսելուց առաջ և քարոզարշավի ժամանակ ուներ մի նպատակ՝ տալ հային այն, ինչ է իրենից գողացվելը, այսինքն մարդը քարոզում էր մեր ազգայինը, որը հազարամյակներով մեր հետ մենք բերել ենք, որ մեր մեջ ընկած է, այսինքն ինքնաոչնչացման ճանապարհը բռնած հային, կանգնեցնում էր ստապության կոչ էր անում։ Նաև հիշեցնեմ ձեզ, պարոն Կիրեմիջյան, սա այն նույն Վարդանի մասին է խոսքը, որին դուք մեղադրում էիք Սերտ Սարգսյանի կողմից, որպես իր չափաբաժնով, իր դերը վերցրած, իր հասանելի գումարը ստանալու հույսով նախագահական խաղին հերթական 7 մասնակիցներից մեկը։ Սա այն նույն Վարդանի մասին է խոսքը, որի մասին ես լույսում հղումներից մեջ գրեցի, որ եթե անգամ Վարդանը Սերտ Սարգսյանի մարդն է բազմակետ, ուրեմն մենք պետք է շնորհակալ լինենք Սերժից, որ այսքան տարիներ պետական բարձր պաշտոններ զբաղեցնելով վերջապես արեց իր առաջին ազգազարդնեցնող և ազգապահպանման, իր ազգին փրկելու քայլը։ Այսինքն, եթե Սերժը ազգային գաղափարախոս խոսին է առաջ բոթում, ուրեմն Սերժն է դեռ անհուշ չի, որ կմիանա իր ազգին։ Որպեսի չխճճվենք, եկեք այս մասը վերլուծելով առաջ ենք, որ ես ասել եմ Վարդան Սետրակյանը էպոսագետ, Սետրակյանը այսպես որը կարդացիք ես։ Էպոսի վերաբերյալ էպոսագետ, եթե որ էպոսագետ են ասում, ասում է Դավիթ, էպոսին չանդրադառնամ ես, մեծ մեր փոքր մեր է։ Էպոսով զբաղվողների մի չեմ ասի բանակ, բայց գոնե մի 10 հոգի կարելի ասել Սարվանցյանից սկսած, որը բանավորից էպոսը գրավոր դարձրեց, հետո նրա տարբերակները տարբեր հայկական նահանգներում գրի առավ, համեմատվեց, ամփոփվեց, դրան անդրադարձան վերջին դասականները, Թումանյան եւ այլն, եւ դրա վերաբերյալ, էպոսի վերաբերյալ երիտասարդ ծերունդից ամենաներկայացականը ես համարում եմ, եւ դա այդպես է, Արթուր Արմինն էր, որի հետ այստեղ մենք մեծ գործնեություն ենք վարել Լոս Անջելես։ Նա հիմա հայրենիքում է եւ աշխատում է այնտեղ, բայց նրա արածը գիտահետազոտական աշխատանք էր, որի մեջ նա գաղտնիքներ էր բացում կապված էպոսի ոչ թե հազարամյա, 10,000-ամյա կապված արեգակնային համակարգության մեջ գտնվող զոդիակների երկրի շարժման և ամբողջ այդ համակարգը շատ տրամաբանական ձևով, բայց դա իրենն էր։ Այդ մասին կարծում եմ Հայաստանում չգիտեն։ Եվ մենք երկար խոսել ենք դրա մասին, որ էպոսը հենց այնպես չի պատմվում,
Եվ էպոսագետ արտահայտություն, այդպիսի մասնագիտություն չկա։ Ոնց որ մեկի անունը դնես, ինչ դնես, Տեր ասել։ Պարուր հայրը, չէ, պարուր սևակագետ։ Այդպես բան կարելի է դնել, չի կարելի դնել, չէ։ Կամ ֆիզիկագետ, էպոսը մի բազմակողմանի մոտեցումներով ժողովրդական հիշողություն է, որը նույնիսկ պատմողը չի կարացել հասկանա ինչի մասին է սերունդներին պատմում։ Եվ սա հազարամյակների մեջ գնացել է մինչև այնտեղ, մինչև լրատվությունը, պատմությունը, հնեաբանությունը, գիտությունները զարգանում այն կետ, որպեսզի շարժվեն էպոսի զարգացման հակառակ ուղղությամբ գտնելու հիմքերն ու աղբյուրները, թե որտեղից առաջացել ես, ով է եղել ես ստեղծագործողը, ինչի հիման վրա է ստեղծագործած, եւ այլը։ Սա կրոնի հետ առնչված է, գիտության հետ առնչված է, հենց անենց Սասունցին պատմում, որպես հեքիաթ, որ դու էլ սովորես քո սերունդին պատմես, այդպես չի, չէ, դրա մեջ կա սկիզբ, այդ սկզբի վերաբերյալ հետազոտությունները էպոսագետի փարթ չեն բերում։ Արտուր Արմինը հիմա այս գործի վրա ոչ թե էպոսագետ է, համ ակադեմիկոս է, համ դոկտոր է, համ բանաստեղծ է, համ գրականագետ է, գրող է, քննադատ է, եւ այլն, եւ մտածող է, եւ տնտեսագետ է նա, Արտուր Արմինը։ Էպոսագետ Վարդան Սեթրակյանի հայտնվելը ինձ համար ոչ մի ազդեցություն չունեցավ, որտեղ ես երիտասարդ չեմ, որ հիմա ոգևորվեմ էպոսով, արդեն այդ ինձ համար անցած էտապը, բայց այդ ժամանակ դուք այդ մի տարվա ընթացքում, երբ որ նախագահական ընտրությունները սկսել, չէ որ դեպքեր էին տեղ ունենում, մենք տեսնում էինք, թե ինչպես Սերժ Սարգսյանը մեկը մյուսի հետևից շարքի ցանում էր գլխավոր նախագահական հավակնորդներին, Օսկանյանին, Գագիկ Ծառուկյանին, արդեն երկու կետով կարելի է կառուցել մի հատ ուղիղ, այից դե մեկ ուղիղ կարաստանես, այդ ուղիղը այից դե կգնա անսահմանությունից անսահմանություն, եթե շարունակես այդ ուղիղը AB հատվածի վրա կետերի դասավորությունը ամբողջը մի գծի վրա կնդի, այդ գծի վրա չկային նախագահական մնացած թեկնածումները, տրամաբանություն ասմա, նրանք այս գծին չէին պատկանում, ոչ A Օսկանյանի, ոչ էլ B Ծառուկյանի, ապա որտեղից հայտնվեցին նրանք, նրանք պիտի այս գծի վրա չէին, նրանք նախագահական թեկնածումներ չէին, հարթության վրա էին, ուրեմն հարթության օրենքն է այստեղ, գծից դուրս էին, եւ իմ ուշադրությունը արդեն ակնառու էր, որ ես 6-8 թեկնածուներ ես բոլորին նույն աչքով էի նայում, ու միջալուց ինչ որ Հայկը ասում է, որ դուք այդպես չընդունեցիք, բոլորին մի սանդրով չափեցի ու ասեցի սրանք նախագահական թեկնածուներ չեն, ասեցի որ Սերժ Սարգսյանը կվերցնի մեծ բաժինը, մնացած փոքր բաժինները կտա այդ իր մարդկանց, որոնց 20,000 տվելը, որ ներս մտնեն դոլար, ու հաշիվը կփակի դրանով, ամսու 9-ին, եթե Ռաֆի Հովանեսյանը հանկարծ հաղթի Սերժ Սարգսյանին ժողովրդային միջոցով եւ արևմուտքի անմիջական ազդեցությամբ, այլապես ոչինչ չի ստացվում, եթե Ռուսաստանը կլռի, արևմուտքը կխոսի, լիբերալ ժառանգության կուսակցապետը, դա լիբերալ բուրժուազիայի պայծառ ներկայացիչ է, ազգային նկարտումները մի կողմ դրեք, նրանք բոլորն էլ լիբերալ սանդղակի վրա են կանգնած, եւ այսօրվա կառավարությունը, եւ հետո որը որ պատկերացնեք Ռաֆին պիտի ստեղծի, սա էլ նույն կառավարությունը,
Եվ որը հետո նորից պիտի գա, նորից պետք է լինի լիբերալ։ Նրանք կարող է մի լիբերալ քաղաքականություն ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանները լիբերալ, Քոչարյանները լիբերալ։ Մեր գիծը լիբերալ բուրժուազիայի ազատական շուկայական հարաբերություններով առաջնորդող տնտեսության գիծն է։ Դրանից շեղվել չես կարող, սա հստակ է արդեն։ 20 տարվա մեջ միտե չտեսակ, որ մեր գնացքի գծերը գնում են սոցիալիզմից դուրս եկած քանդված, ճարտված վագոններով, գնում են դեպի պայծառ լիբերալ կապիտալիզմ։ Ազգայինի մասին մոռացեք, ազգային լիբերալ կապիտալիզմ չկա։ Նույնիսկ ազգային սոցիալիզմը ջախջախված է Գերմանիայում։ Ազգային կապիտալիզմ էլ չկա։ Չկա այդպիսի բան։ Ինչ որ հիմա գնում է հայկական տնտեսությունը, իշխանությունը, կառավարությունը, լիբերալ բուրժուազիայի գիծն է։ Նույն գծով գնում է Ադրբեջանը։ Զուգահեռ գիծն է մեր։ Ճիշտ է, իրար վրա քար ենք նետում այս գծից այն գծը, բայց կայարանապետը, որ երկու վագոններն ու գծերը իրենն են, լիբերալ բուրժուազիայի սեփականությունն է, եւ մեր ընթացքի ուղին, եւ Ադրբեջանի, եւ Վրաստանի, եւ Ռուսաստանի, Բելարուսի մասին ձայն չեմ անում, Լատվա, Լիտվա, Էստոնիան նույնն է, մի մասը Եվրոմիության մեջ են, մի մասը ասիականի մեջ են, բայց բոլորը լիբերալ բուրժուազիայի գիծ են գնում։ Նրանց վրա ազգային պատճուճանքներ կախել, ինքնախապեությունը, ազգային նժդեհական լիբերալ բուրժուազիա, դեսպան չկա։ Ուրեմն ազգայինի մասին խոսել, երբ գնացքը քանի գնում թափ առնում, չգիտեմ ինչ անուն տալ դրան, բայց կանգնեցնել այդ գնացքը այսօր հնարավոր չի, որովհետև երբ որ կամաց պոկվեց 90 թվականին, բոլոր էլեկտրակայանները կանգնացրեց, ջարդեց գործարանները, կոլտտեսությունները, կոսխոզները, մարդկանց դադարդյուն արեց, տները սեփականաշներում խաղաց, էս լիբերալ բուրժուազիայի գնացքի դանդաղ ընթացներ, որը թվում էր, թե ինչ ուզես կանես, սահմանադրություն գրես, վագոնի վրայից կելես, կարտասանես, ինչ-որ քվյարկություններ կանես բան, բայց դա քանի գնաց թափ հավաքեց, երբ որ արդեն ինքը հայկական քաղաքականությունը տնտեսական միացավ արդեն համաշխարհային բանկային համակարգին և ազգային դրամա ստեղծեց, այս գնացքը արդեն կանգնացնել չի լինի հարց։ Հետևաբար նայում ես, ինչ պիտի անես հապա, որովհետև ֆիզիկան ասում է, դադարի իներցիայից ինքը արդեն հիմա ունի շարժման իներցիա։ Այն ժամանակ հրում էիր 90-ական թվականներին լիբերալ բուրժուազիա, չէր գնում, որովհետև դադարի իներցիայի մեջ էր, հրում ես, չկար ոչ մի բան, բայց երբ որ սկսեց մտնել թափ հավաքել, հիմա արդեն այդ իներցիան իր շարժման իներցիա, չես կարող կանգնացնել, մանավանդ որ արգելակներն ու շարժիչը չգիտեք որտեղ է, այս գնացքի մեջ, որը որ Հայաստանը գնում, մեր մասին խոսենք մենք, դրա համար ասենք այդ գնացքի վագոնների մեջ ազգային երգի փառատոն կանցկացնում ես, այն մի վագոնի մեջ ազգային երգի պարի և արտասահմանյան պարեր կսովորես, դրանից ես գնացքի արագությունը կամ գործողությունը կամ գծից դուրս գալը չի փոխվում։ Ինչ ուզում ես արա, հիմա պետք է մտածես, բոլորս գնում ենք դեպի լիբերալ գծերով, մի հասարակություն ենք ստեղծում բոլորի իրար հետ, ինչ կա սպասում մեզ այդ հասարակությանը, հասարակություն, ստեղծված հասարակությունի մեր հայկական իրականության մեջ, մեզ
արդյոք բոլոր ուղևորները տանում են այդ արագություն։ Չէ, պարզվում է նրանք ինքնաթիռի նման անընդհատ հետ են տալի վագոնների մեջ, վատ են զգում։ Լիբերալ բուրժուազիայի հավաքած այս թափից մարդիկ տարապում են սրտախառնությունից։ Դե հիմա ասեք, ինչ պիտի անենք, որ գնասկը չենք կարա կանգնացնել։ Սրտախառնում են սա ժողովուրդը, իրենց վագոններից դուրս են գցում մեր գնացքից, վազում կպտնում են Ռուսաստանի վագոնին։ Եբ նույն ճանապարհն են գետում։ Միայն են տարբերությամբ, որ այս վագոնի մեջ հայկը կա, թե չեն տալիս, ընդդեմ տալիս է։ Եթե հանկարծ գցես այս կոմի վրա, եվրոպական լիբերալիզմ կգնաս, այն միշտ կոմի ամերիկյանը կգնաս, ճանապարհ չկա։ Ոչ ոք Լուկաշենկոյի համակարգը չի բանանում, որտեղ իրանք արդեն վարակված է ներսից բոլորը, այս գնացները նստելու տոմս ունեն, Լուկաշենկոյի չունեն։ Հասկացանք, այսի մեր իրավիճակը։ Այս պարագային, երբ որ սկսես նախագահական ընտրությունները, լույս աշխարհն է, չէ՞, խոսում եմ ես։ Ես ինչ էի մտածում այդ ժամանակ, երբ որ անցած տարի սկսեց պարլամենտի ընտրությունները, հետո նախագահական թերնածումները, ինչ էի մտածում։ Ես մտածում էի, որ այս գնացքը կամ կառավարությունը, որը ստեղծվել է Լևոն Տեր-Պետրոսյանի առաջի մեքենավարն է, որը գնացք քշել էլ չգիտեր, պարզապես դանդաղ հրելով գնացքը տանում էին լիբերալ բուրժուազիայի, և մնացած խամաճիկները, Վազգեն Մանուկյանը, Վաշտպան և այլն, սրանք բոլորը, մինչև Ռոբերտ Քոչարյանը, բոլորին գիտեմ, որտեղ ես այնտեղ էի, բայց ես եկա այստեղ, Միացյալ Նահանգներ, 92 թվականի Լևոն Տեր-Պետրոսյանի ծննդյան օրը, հատուկ այդ օրը ինքնաթիռի տոմս է, որ ծնունդը հանկարծ ինքնաթիռի մեջ նշենք, ցամաքի վրա չնշենք, հունվարի 9-ը, հիշեք, Այրունոտ Կիրակի տարեդարձը։ Արդեն երկրի վիճակը հայտի է, դրանից մինչև առաջ չիմանա քնած եմ եղել։ Հիմա որ էտի սկսեմ պատմել, կյանքներս չի հերիքի, կարճ ու համարով տասնեմ, պայքարը վերջացավ այնտեղ, տեսա երկիրը ուրա գնում, արդեն ես գլորվում ա, ինձ պետք էր ազատ մամուլ, ազատ հեռուստատեսություն, ազատ, այդտեղ դա ոչինչ չէր կարող անել, և հաց ու պանիր, ոչ թե ինչ-որ ճոխ կյանք էր, որ ես կարողանամ օրը 20 ժամ աշխատեմ, այդ նպատակով թռել եկելանք ստեղ, վերջացա, և այդպես էլ եղել է, 20 տարիա ես գանված եմ ես համակարգի, տպարան, թերթ, շաբաթաթերթ, ամսագիր, հեռուստատեսություն, տեսակ-տեսակ, ամենօրյա հաղորդումներ, արդեն արխիվից կտեսնեք ինչ է, այս բոլորը իմ 20 տարվա գործունեությունն է Ամերիկայում, որ մտա Ամերիկա, անգլերեն խոսել գիտեի, բայց քանի որ ամբողջը մեկուսաց է, և ամերիկյան միջավայր հետ էլ գործ չունեմ, ասենք խանութ ես գնում, հելո, հայ, ես դուր, են դուր, բայց ոչ դրանց թերթերը, ոչ պոլիտիկան, ոչ մի բան, նայելու բան չի, արդեն գիտեինք ընտեղից, բայց հանկարծ նայում չեմ հասկանում, բայց խոսակցականս կորավ ամերիկյան, ոտով չեմ խոսում ամերիկյան, անգլերեն չեմ խոսում, հայրենս մնացի մոտ, և ես Ամերիկայում մնացի հայ, որպես լրագրող, գրող, ժուրնալիստ, հեռուստահաղորդավար և այլը, որ այդպիսի բան էլի չի լինում, հայրեն այդ, Հայաստանի համար, ամբողջ ժամանակ աշխատում է Ամերիկայի համար, 2003 թվականից հետո առաջին անգամ լույս աշխարհ մտավ
Երևանից մի քանի հոգի ինտերնետային կապը երբ որ ուժեղացավ այնտեղ, ես արդեն հասկացա, որ իմ գործնությունը նոր է սկսում, եւ ես կենտրոնացա Հայաստանի վրա։ Ամբողջ հաղորդումները միայն Հայաստանի վրա է դնում, հայկական դեպքեր, պատմություններ, իրադարձություններ եւ այլն։ Անցնենք Էպոսագետի վերջնի հաշիվը։ Իրադրությունը այսպես էր. Մինչև Քոչարյանը ես գիտեի ինչ է կատար, ովքեր են, մեկ առ մեկ դեպուտատներով, բաներով գիտեմ էլ է, չանդրադառնամ դրանց։ Այդ մասին չխոսեմ։ Քոչարյանը, որ հայտնվեց, ես արդեն այստեղ էի։ Իմ մոտ հույս առաջացավ, որ կռունկ կազմակերպությունը, որը Ղարաբաղում գործում էր ազատագրան պայքարի մեջ, սա ՀՀՇ-ի հետ պիտի օրգանապես տարբերություն տա, որոշակի, որտեղ այնտեղ հայրենիքի և ազատագրական պայքարի համար էին կռվում, և ղեկավարը, նրանք այդպես պիտի լինեն, ուրիշ ձև չկա, թե ԿԳԲ-ի անդամ էին ադրբեջանական մեջները կային, պարզա, որ պիտի լինեին, բայց որ նրանց պայքարը վերջացավ նրանով, որ Ղարաբաղը ազատագրեցին, և ազատագրելուց բացի նաև ստեղծեցին անվտանգության գոտի, ես ասում եմ, որ նրանք աշխատել են ճիշտ։ Այսինքն Քոչարյանը այդ ժամանակ իմ ուղղում ծակեց որպես մարդ, որի վրա կարելի է հենվել։ Այդպես պատկերացրեցի։ Ուրիշ բան պատկերացնել չէի կարող։ Ամբողջ Հայաստանը գիտեի, Ղարաբաղը չգիտեի, բայց Ղարաբաղի գործը դե ֆակտո, որ ինքը դարձավ պետություն, դա հենց այնպես չէ, մասխարա չէ դա։ Դարձավ, հրահրեցին, սարկեցին, ինչ արեն, դարձավ։ Այդ դառնալու կազմակերպիչները հատուկ մարդիկ էին, զոհվածները սրբեր են։ Նրանք, որոնք հաղթեցին, հրամանատարներ են, բայց նրանց մեջ կային լիքը ծուռ գլուխներով, տարօրինակ դեմքերով, այլանդակ մռութներով, նաև թալանչի բրիգադներ, դրանք էլ էին աշխատում, չէ՞։ Դրանք էլ հիմա պաշտոնների դեպուտատներ են եւ այլ։ Այս բոլորը պիտի ջոգես իրարից, բայց հիմնական շեշտը Քոչարյանի վրա։ Եվ Քոչարյանը, երբ որ 98 թվին ես այստեղ, ինքը այնտեղ, հայտ ներկայացրել դեպքերին հիշում եմ։ Հիշում եմ 97 թվին, թե ինչքան լարված ա եղել մեզ համար Ամերիկայի մասին, դուք գաղափար չունեք։ Երբ որ Քլինտոնը 97 թվի հունիսին հայտարարեց, որ Ղարաբաղի հաշիվը պետք է փակվի և տրվի Ադրբեջանի տնօրինությանը, և Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ եթե ուզում ենք խաղաղ ապրենք, զարգանանք, այո, այդպես պիտի լինի, 97 թվի համարը Արթուր Արմինի հետ մենք ստեղ ինչեր ենք քաշել, գիշերները նստել մտածել, թե ոնց սրա դեմը դար, անզորությունից երկուսս իրար հետ, 97 թվի աշունը ոնց են մտել, պատկերա, ինքը եղիցի լույս թերթն է դրա տարակում, ամսագիրը, ես լույսը, միացանք իրար։ Իհարկե պաշտոնական հաղորդագրություններ չեն եղել ոչ մի տեղ, բայց մենք իրար հետ ենք եղել, և ամբողջ մեր միտքը, որ մի բան անենք այդ դրությունից դուրս գանք, անելանելի վիճակը։ Ես կատակի համար, ոչ թե կատակի համար, իհարկե դուք դες բաները չեք հավատում, բայց դե լույս թերթի մեջ, հոկտեմբեր ամս մեջ, այդ մասին այդ հաղորդումների մեջ էլ կտեսնեմ, հիմա հիշեցնում, մի հատ փոքր հաղորդագրություն դրեցի, վերնագիր է, թուղթ ու գիր, հիմա կասեք ես ինչը, հրատելում ես եկեղեցի չկա, զոր չկա, արտասահմանը բան անում ես կոմենտոն, ի՞նչ պտի անես, պտի բան, հայկական ոգիներին անես, էսի գոնե մեր հավատն էր, մեր ձեռքին էլ կար բան, թերթ կա, թերթն էլ գիտեք չէ, զորություն է, և ես մի հատ լույս թերթի մի անկյունում, այս ձախ մասի էջերից մեկում, դրեցի թուղթ ու գիր, կարճ բովանդակությունը հետևյալն էր, երբ
Սիրիուս համաստեղծության, այսինքն ալֆա աստղից տարած ուղիղը հատելով արեգակնային համակարգի հարթությունը կանցնի էս ինչ աստղի միջով, անկապ բան եմ գրում, այսինքն թուղթու գիր եմ, երբ էս ինչ բանն էլ կլինի, պայմաններ եմ դնում, գիտեմ, թուղթու գիրի օրենքները, երբ նախագահի, խոսքը Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, ննջարանում կախված Իսրայելի քարտեզը կնգնի հատակին, այդ ժամանակ 3 ամսից հաշվատեսորի Հայաստանի նախագահը հրաժարական կտա։ Հիմա կասեք, ես ինչ ես ասում, 97 թվի հոկտեմբերին, նայեք, այդ թերթը կկտնենք, մի օր կկարդամ, կլսեք, ես թերթը հրատարակեցի, ես լույսը գնաց ընթերցողները կարդացին, բոլորի մոտ հույս առաջացավ, որ արդեն մեզ ոչ մի բարեկամ չկա այս գոբենքում, հույսներս կախարդություն անելնա, ոչ Քրիստոսն օգուտ, ոչ Քլինտոնը, ոչ մեկը, վերջնահաշիվ դրած Հայաստանի նախագահը ասելա, հա, ու այդ ձևով մտնում են աշուն, ես աշնանը թուղթուգիր եմ գրում լույսի մեջ, ու մտնում ենք, անցավ մի հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր եկավ, ես 3 ամիսը լրացավ, որ դրել է 3 ամսից հետո, պետք է դեկտեմբերն է լրացավ, հիմա արդեն ընթերցողները նայում են, բոլորը կուրսի մեջ են, որ աղետալի վիճակ է քաղաքականության մեջ, ես էլ բաց եմ թողել թուղթուգիրը, այսինքն կախարդանքը, բայց 3 ամիս անցած չի կատարվում, այսինքն Սիրիուսից ուղիղը չի գնում, նախագահի ննջարանում կախված Իսրայելի քարտեզը չի գնում հատակին, պիտի Իրան ընգնի, չէ, այդ ժամանակ նախագահին պիտի այցելի մի հատ միտք, վախ զգացողություն եւ ինքը հրաժարվի իշխանություն, այդպես էր այդ թուղթուգրի տրամադրությունը, բայց 3 ամիս անցած ոչ մի բան, մտանք հունվարի մեջ, չկա, ընթերցողները զանգում են ինձ, բա պարոն Քիրեմիջյան, ես ինչ եղավ, բա թուղթը գիրի զորություն նուրա, հիմա ես նրանց բացադրում եմ, որ հերքում չեմ տալիս իհարկե, բացադրում եմ, որ այնտեղ գրած է 3 ամիս աշխատանքային օրերով, այսինքն շաբաթ-կիրագիները հանած է, պիտի սպասեք, հա, հանգստանում են, ուրեմն ժամանակ կա, մի 15 օր ավելանում է, ինչ արդ, հիմա ուզում եք ծիծաղեք, ուզում եք լացեք, չի գիտեմ, եկել հունվարի 18-ն էր, փետրվարի քանիստեր, ինչ էր, եկել Լևոն Տեր-Պետրոսյանը կարդաց իր հրաժարականը, որտեղ ասեց, ես իմ ինչ-որ ազդեցությունների, ճնշումների տակ, ինձ ստիպում են, որ հրաժարական տամ, ես գործը փակվավ, արդեն մենք հասկացանք, որ համեր թուղթու գրի գործով ենք աշխատում, բացի կիբեռնետիկայից, բայց չէ, լրատվության մեջ Վազգեն Սարգսյանը միացել է Ռոբերտ Քոչարյանին, իրան ասել են հրաժարական տուր, իտել ասեց հրաժարական են տալի, սս փափուկ վերջացավ, մենք մեր ապագայի մեծ հույսով լցվեցինք, Ռոբերտ Քոչարյանի սայլին լցվեցինք, ես էլ Արտուրն էր, եւ մեր ամբողջ միտքը գնաց այս իշխանապողությունը տեղ հասցնել, Ռոբերտ Քոչարյանը պրեզիդենտ պիտի դառնա, թերթը 10,000 օրինակ են հասցրել լույս աշխարհ, լույսը, այդ ժամանակ դաշնակությունը արևմտյան թեմի մեզ ա միացել, որտեղ մենք արդեն փաուր ունենք, ուժ ունենք, մամուլ ունենք, մտավորականների խմբեր ունենք, խոսացող եւ արտասանող, բա դաշնակությունը չի կողմնորոշում ինչ արել, այդպես էսկո մենքոմ այդ, մանավանդ որ վտարված էր Հայաստանից, Լևոնի կոմից 95 թվին 90 Վահան Հովանեսյանին, ես Վահան Հովանեսյանը, որ հիմա կա, բանտարկված էր 95 թվին օպերայի հրապարակում, իշխանությունները մենք պետք է բռնի հեռացնենք կոչի պատճառով, որ սահմանադրության խախտումը իշխանության զավթում բռնի, 3 տարի նստեց Վահան Հովանեսյանը, հիմա որ
դաշնակցությունը, չէ՞, Հայաստանում ներկայացիչն այդ 3 տարի նստեց, 98 թվին Ռոբերտ Քոչյանը հենց եկա, ազատեցին իրան բանտից. Ռազմական բռնի հեղաշրջում էր Քոչյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը դրա համար նստացրեց, դերոյի գործն է դրա առաջ կար, ասես խառը վիճակ է, մեկ էլ այս վիճակից Լևոն Տեր-Պետրոսյանը փախավ. Հիմա թուխտու գիրի զորություններ, իա քտերի տակ քնդակ, Սաղորը Գրիգոր Խավարիչ, Մաղարիչ ենք ասում, հիմա էլ Մաղարիչ ենք անում, որ թուխտու գիր, այ բայց այդ փաստեր են, ոչ որ հեքիաթ չի, հիմա ի՞նչ է կատարվել, դրա ոչ էներգիան ունենք, պատմենք, մեկնաբանենք երազներով, բաներով, ոչ էլ հավես ունենք, մի բաներ կատակի ձևով արինք, իշտե, բայց ճիշտ դուրս եկավ, հիմա մենք մեղավոր ենք, մեր առած կատակը մեր դուր եկավ, բայց դա եղավ, աշխատեց այնտեղ, ինչ որտեղ մտքերի վրա, բայց դուրս եկավ, որ եթե մենք ունենանք զորություն իշխանությունների մտքերի վրա ազդելու հեռավորության վրա, Հայաստանը կարող է ինչ որ ձևով դուրս գա, այս գնացքը, որը որ գնում է, սա արգելակներ կունենա, եւ մենք կարող ենք ինչ որ մի բան անել, ուրեմն մեր խնդիրն է ժողովրդի պոչը թողնել, աշխատել իշխանությունը զբաղեցնող մարդկանց ուղեղների հետ, դեսի իմ տեսությունն է, մնացածը սաղ սուտ բան է, մասաներին լցել ստե, որտեղ փոխվում է իշխանությունը, նույն մենթալիտետի մարդը, որը ներքևում չէր հաջողվել իշխանության լծակների, բարձանում է նստում աթոռի վրա, մեկը տեսնում ես նույն մարդն է, ավելի վատ կամ, լավի հուշ չկա, որտեղ ինքը կռվելով վատի դեմ, ինքը ճանապարհին թունավորում է, թե չինական եկեղեցի պատմությունն է, վիշապի դեմ կռվողը վիշապ է դառնում, եւ հիմա ի՞նչ պիտի անես, հոգեբանությունը ասում է ցանկացած մարդու կարելի է վերափոխել, բայց ինչով, ճշմարտությամբ, ավանտյուրայով չես կարող, ճշտի դեմ խաղ չկա, ճիշտը ցանկացած հիմար կամ խելոք կամ ինչ ուզում եք ասեք, գլուխը խոնարհում ճշտի դեմ, հետևաբար ճիշտն է, որ մարդու ուղեղը կարող է փոխել, ճշմարտություն Աստծո նկատմամբ ով իմացավ, իմացի ինքը փրկելու է աշխարհը, եթե իմացավ, բայց ման են գալիս, չեն գտնում, չէ, բայց կա էդի, կգտնենք, չգիտենք, բայց գնում ենք, ուրի ճշմարտությունը գիտություն, աստվածաբանություն, երկրի ստեղծում, տիեզերքի ստեղծում, էներգիաներ, այս բոլորը, որ հանկարծ մարդը հասկացավ ինչա, գազանությունը կվերանա իրա մեջ, առանցելը իրա մեջ աստվածային էլեմենտներ կա, առարչագործություն կամ կենդանիների տարբերում, սա կվերանա, ես խոսքով ընդա ժամանակը ավարտվեց, բայց կշարունակեմ համիջապես ծանից հետո։